անկեղծ ասած, մի քիչ ուրախանում եմ, որ այս տարրականը, իրա տարրականախմբով զբոսնում է, պարում են ավտոբուսի մեջ, չգիտեմ ինչ, մետրո, չգիտեմ ինչ են ուտում, որտեղ տենց արարքներով իրանց վարկանիշն են գցում, իրանք իրանց ձեռքով, չնայած ուրա վարկանիշ, որ մի հատ է գցեն։ Ինչևէ, բայց ուզում եմ դիմեմ հայ մարդուն, իմ շատ սիրելի հայ մարդ, սա որ ասում է, մենք որ չընտրվենք, պատերազմ ա լինելու։ Ո՞րն ավելի լավ, մի օր կանգնած ապրել, թե 100 օր կզած։ Այս թուրքը ինչ ասում է, կզած սա անում է, անել ա ուզում տա։ Բայց մի մտածեք, հայը դարերով չի կզել, դարերով չի կզելու, բան չմնաց։ Լավ ա լինելու ու շատ։ Տարրականները չեն կարա հաղթել։ Իրանք մենակ պարում են։